2013 թվականի սեպտեմբերի 3-ին Սերժ Սարգսյանը միանձնյա որոշում կայացնելով որոշեց, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կներեք այս բարի համար պիրիքով հանձնել Մաքսային Միությանը։ Մենք հայտարարում ենք, որ մենք ստրուկներ չենք կարող լինել և այդ հոգեբանության և այդ մտքի տեսակետից և այդ գաղափարի տեսակետից Շանթ Հարությունյանը և իր ընկերները նոյեմբերի 5-ից առաջ այդ նույն ազատության հրապարակում այստեղ հավաքվեցին իրենց բողոք արտահայտելու այդ ապօրինի որոշումը։ Ապօրինի ինչու համար, որովհետև Սերժ Սարգսյանը իրավունք էր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անմիջական որոշում կայացնելու, որտեղ ինքը ապօրինի իշխանություն է, ինքը բռնազավթել է իշխանությունը, և ապօրինի իշխանություն ունեցողը նման որոշումներ կայացնելու համար որևիցե լիազորություն չուներ։ Ավելին, նոյեմբերի 5-ին քաղաք երթը խոչընդոտվեց ոստիկանության կողմից կառավարվող քաղաքացիական համազգեստով սատրիչների կողմից, որոնք ստեղծեցին այդպիսի քաոսային վիճակ, որպեսզի հիմք ստեցեն Շանթ Հարությունյանին և իր ընկերներին բերման ենթարկելու և նրանց նկատմամբ ապօրինի քրեական հետապնդում սկսելու համար։ Շանթ Հարությունյանի և իր տղային ապօրինի պահելով ոստիկանության բաժնում ենթարկեցին բռնությունների և անձամբ ոստիկանապետ Լովա Գասպարյանի կողմից, որի մասին ինձ անձամբ հայտնել է, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանին հայտնել էր Շանթ Հարությունյանը։ Մինչև հիմա նման բռնություն կատարող անձը չի ենթարկվել պատասխանատվության։ Ավելին, ապօրինի քրեական հետապնդման շարունակությունը հանդիսացավ նաև քար բանտարկյալների տեսակցությանը և հեռախոսային զանգերի իրավունքի արգելանքի դնելը։ Եվ ինչ այժմ դա շարունակվում է։ Ապագան երիտասարդներինն է, իսկ երիտասարդները մենք տեսնում ենք այսօր այս հրապարակում գերիշխում են։ Ես նախ և առաջ ողջունում եմ այստեղ գտնվող Շանթ Հարությունյանի որդուն, որը տարիքով ըստ պետության ընդունած կարգի կարծես թե անչափահաս է, բայց ինքը շատ ու շատ տարիք ունեցող մարդկանցից չափահաս է իր մտածելակերպերի մեջ։ Ես կարծում եմ, որ նաև արգելանքը հայեցողական նույնպես օրենքից դուրս է և խտրական։ Իսկ ինչ հիմնավորմամբ է արգելանքը հիմնավորում, ձեզ ինչի հիման վրա ցույց տվեցին տեխնոշամփին։ Որովհետև քնիչը նման որոշում է կայացել, և ես կարծում եմ, որ այդ որոշումը, ինչպես նաև բազմաթիվ այլ որոշումներ, ուղղակի չեն փոխվում օրենքի ոգությամբ և դարից, և պարզապես հետապնդում են բաժիչ արգելություն, որը դատապարտել է։ Իհարկե պայմանները այնտեղ, որքան ես տեսա, բարվոք էին, ջերություն կա, ես ուրախացա, որ 16-րդ օրը հացաթուղատրող Շանթը որոշել էր դուրս գալ և վերադառնալ առողջ վիճակում, բայց պատկերացնում եմ այդ վիճակը և կրկնում եմ ես, որ Շանթ Հարությունյանը հոգեբուժարանի քրեակատարողական հիմնարկի հետ որևէ առնչություն չունի, ինքը առաջադար քաղաքացի է։ Եվ առաջի հերթին պետք է այդ հաստատություններում այցելություն կատարեն և միգուցե նաև որոշակի շրջան ապրեն այն մարդիկ, ովքեր իրեն այնտեղ ուղարկել։ Հազաս! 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 Եղեքել հայ ժողովրդին և բանտերը նստարդնել բոլոր նրանց, ովքեր որ դուրս են գալիս ռեժիմի դեմ։ Կոչ են կանում բոլոր գիտակից քաղաքացիներին, դուրս եկեք կողոց, այլևս մի խապտվեք տոներով և գեղեցիկ քողերով։ Մենք պետություն չունենք, մեր պետությունը ոչնչացնում են, իսկ ազգի ամենարժանի զավակներին նստեցնում են բանտերը։ Մենք դեմ ենք մեր երկրում քաղ բանտարկյալների առջև։
առկայությանը։ Հայաստանի Հանրապետությունում կար բանդարկյալներ չպետք է լինեն։ Այո, Հանրությունյանը, նրա ընկերները նստեցել են բանտեր իրենց քաղաքական դիրքորոշումը արտահայտելու համար։ Կոչ են կանում բոլոր քաղաքացիների հիվանդանոցում ինքը կարող է գտնվել ինտենսիվ ուսումնության ներքո։ Եվ յուրաքանչյուրը, որ ինձ համար որպես Սուրարի ժողովրդի նախա, եթե
Եթե որևէ մեկ այլ բան անեմ, ես չէ պատասխանության չի ենթարկվելին, ինքը ենթարկվել ես կասեմ։ Ես Ոչ ոք չի կարող ինչ-որ բան անել, նորմալ է, քաղաքացիական հասարակությունը, այս բողոքը, այս բարձրաձայնել նախարարին, այսպես ինքը դուրս գալ և պատասխանել, նաև քաղաքացիական հասարակության և մեր կայացման, երկրի կայացման դրսևորում է։ Մեկ հարց է, տեսակցությունները արգելելը, տեսակցությունները արգելելա նախաքնության մարմինը։ Ես միշտ ասել եմ, եւ ես հոգնա, բազմից եմ կրկնել, մի տվեք ինձ նման հարցեր, որտեղ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Որպես իրավաբան ես չեմ, ես արդարադարության նախարար եմ, եւ ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Երբ որ որ օրը նախարար չեմ լինի, սկսեմ այդ նման տեսակի հարցերին պատասխանել։ Նախաքնության մարմինը ունի օրենքով նման լիազորություն, տիրապետում է նախաքնության տվյալներին նման որոշում է կայացրել։ Համաձայն չենք, այսինքն մենք այլ բան, այսինքն որոշել, որ արդարադարության նախարարությունն է դա որոշելու, իսկ ով ասեց, որ արդարադարության նախարարը կամայական չի որոշել։ Կա ճանապարհ, դատարան, մաս մենք դրաններ չենք վստահում, պիտի հասկանանք ինչ ենք անում վերջապես։ Ես կան այդ հնարավորություն, հիմա ես չի գիտեմ որի մասին եք, նրանք կտեղափոխվի այլ հիմա ասում եք ինչու նման եւ այլ եւ այլ հարցը բարձրացվել է, ներս կլուծվի պատժվելու է։
Ազատություն քաղբանտարկաների! Ազատություն քաղբանտարկաների! Ազատություն քաղբանտարկաների!